Սուրբ Ծնունդ։ Դասը վրա գալիս, վրա գալիս։ Պապի, արի։ Ալիս հա։ Ի՞նչ է բերելու ձմեռ պապին քեզ։ Ձմեռ պապին ա։ Ձմեռ պապն ա զանգել։ Ես ինչպես տրորեցի թոռնիկը։ Ա, Սյունե, ողջույն։ Բարի գալուստ իմ համեստ, բայց կախարդական։ Որպես գաղտնիք ասեմ, որ ես շատ դժվար եմ իմ տանը հյուրեր ընդունում։ Միայն ունեմ թողնում ձեզ նման խելոք ու համեստ երեխաների, ինչպիսին դուք և Դանիելն եք։ Կարդալ բոլոր, բոլոր նամակները, հավաքել բոլոր, բոլոր նվերները, դեպի իմ տնակի բոլոր հեքիաթային սենյակները։ Պատրաստվի, քանի որ մենք հիմա կմտնենք այնտեղ և դու կտեսնես բոլոր, բոլոր նամակները։ Քո նամակն էլ է այստեղ։ Կարող ա լինի, կարող ա հասած չլինի, ես եմ ուղարկել փոստով։ Աչքից չի հասել։ Լավ, էլի, բայց ուղարկել եմ։ Կարող ա քո նվիրը, կուրախանանք։ Փոստով եմ ուղարկել ախր։ Եկա, Վենա։ Ես ճիշտ եմ։ Ահա, սա քո նամակն է։ Քո նամակն է։ Տարեկան Սյունեն եմ։ Քո նամակն է։ Ես արդեն խելոք եմ։ Դանիելի հետ խաղում եմ։ Քանի որ ես սիրում եմ հաշվել, ուզում եմ, որ մաթեմատիկական խաղ բերես։ Փափուկ, միաեղջյուր ու սիրուն տիկնիկ բերես։ Բայց մինչ դուք այն ստանաք, մենք պետք է փոքրիկ ստուգում անցկացնենք։ Տեսնենք, թե ինչպես եք դուք անցկացրել անցյալ տարին։ Այստեղ, հլա մի այստեղ նայիր, թոռնիկ։ Ինչ ա տեսել։ Այստեղ հավանաբար Դանիելի ծննդյան օրն է խոսել։ Երևի փոքրիկը շատ համեղ է, չէ՞։ Այո։ Դուք հավանաբար փող եք գնացել։ Գիտեք, ես էլ եմ շատ սիրում փողը։ Շատ հաճելի ընտանիք է։ Սիրում եք լավ ժամանակ անցկացնել։ Տեսնում եմ, դու շատ ես սիրում նկարել և պարել։ Ճիշտ Եվ ասա։ նաև տեսել եմ պապիկի տան արձանիկները, որոնց դու ես նվիրել։ Կեց, կեց, կեց։ Գիտես, սա սովորական միտք է։ Եվ հիմա նա ցույց կտա, թե ինչպես ես քեզ դրսևորել անցած տարում։ Օգնել ես ծնողների, թե չէ։ Ահա։ Կարող է ինչ-որ մեկին նեղացրել ես։ Մենք հիմա կիմանանք։ Եթե գիրքը ցույց տա կանաչ գույն, ապա նշանակում է ամեն ինչ լավ է։ Իսկ Իսկ եթե կարևոր կարմիր, պահ ա։ դա շատ վատ է։ Բա որ կարմիր ա։ Կարմիր ա։ Կարմիր ա, ուրա։ Կարմիր ա։ Կանաչ ա։ Սյունե, ես տեսնում եմ, որ դու քեզ շատ լավ ես պահել անցած տարի։ Ահա։ Գիրքը երբեք չի սխալվում, նրան չես խաբի, և քո հարազատները հպարտանում են քեզնով։ Եվ չմոռանաս, նոր տարում միշտ լավ սնվել և լսել հայրիկին ու մայրիկին։ Իմ սիրելի Սյունե և Դանիել, ձեզ ամեն ինչ դուր եկա՞վ։ Օ, շուտով տոն է, և մենք պետք է ձեզ հաջող անենք, որպեսզի հասցնենք նաև ուրիշ երեխաներին շնորհավորել։ Շնորհավոր Նոր տարի, սիրելիներս։ Շնորհավոր։ Եվ հիշիր, որ ես ամեն ինչ տեսնում եմ և լսում եմ։ Հանդիպում։ Մեկ բաց են բան։ Վաու։